բարձրու սքրինինգին մասնակցելը սովորություն։ Սքրինինգային ծրագրեր ուղղված են հիվանդությունների վաղ հայտնաբերմանը և կանխարգելմանը։ Այն հնարավորություն է ստեղծում վաղ շրջանում ախտորոշելու հիվանդությունները և կանխելու դրանց հետագա բարդությունները։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունն իրականացնում է սքրինինգային անվճար հետազոտություններ 35-ից 68 տարեկան բոլոր քաղաքացիների շրջանում զարկերակային ճնշման չափում, շաքարային դիաբետի կանխարգելման ուղղված հետազոտություն, 30-ից 60 տարեկան կանանց շրջանում պապ քսուկի հետազոտություն, Հայաստանի Հանրապետության Լոռու, Տավուշի և Սյունիքի մարզերում բնակվող 50-ից 69 տարեկան կանանց շրջանում մամոգրաֆիայի հետազոտություն, ժառանգական անամնեզում գլաուկոմա ունեցող 40 տարեկան և ավելի բարձր տարիքի քաղաքացիների համար տեսողության սրության և ներերակային ճնշման չափում, բոլոր տարիքի քաղաքացիների համար մարմնի զանգվածի ցուցանիշի որոշում։ Մեր երկրում իրականացվում են մանկական սքրինինգային թվով 6 անվճար ծրագրեր. Բնածին հիպոթիրեոզի, ֆենիլկետոնուրիայի, լսողության բնածին խանգարումների, անհասության ռետինոպաթիայի, սրտի բնածին արատների, կոնքազդրային հոդի բնածին հոդախախտի վաղ հայտնաբերման սքրինինգային հետազոտություններ, որոնք ուղղված են բնածին ժառանգական հիվանդությունների հնարավորինս վաղ ախտորոշմանը, հիվանդության ժամանակին բուժմանը կամ ախտորոշման վիճակի շտկմանը։ Սքրինինգային հետազոտությունների մանրամասներին կարող եք ծանոթանալ www.mov.am կայքում։ Հետազոտվեք և եղեք առողջ։